Astăzi ce gândim o mai negativ unesel? Nicio. Deci, hal. De văd, am să nu e cata să nu e rog. Hai înge. Face aderații. Ursa cu vrea că... Văd, am să stai în Nu văd în timp mai de termin. Este o dată, că văd și ce. Dată. Խնդրում են դրատվա միջոցները, որ բոլոր անբավերները նկարեն մոտ, մոտ տարածում։ Այդ հասկանալի է։ Եկ հիշ դուրս է, հանձնաժողովն անդանրապես, որոշում, բայց... Հա, որովհետև հանձնաժողով գիտեմ, որ պավեր է։ Ակնհայտ էրևում է, որ սա չի սանդրովան, չի համբատասխանում կետրոնականից, սան ու բացառի դեպքեր։ Դե բացառի դեպքեր։ Օբյեկտիվ դերերի բացառի կա։ Սա 2 կա, դա 2 կա։
Համ Նիկոլին, համ Տարոնը։ Չէ, Նիկոլ, Զավեն։ Կոստանդյանը ու Տարոնը։ Նկարի, ուզում եք նկարեի։ Դրեք այդ տեղը, դականներից մեկը խնդրեց Չէ, Ну, это сильно, наверное, просто так вот, если бы не чел. Уж пойду.